Առաջին տաղավարը, որտեղ ես կմոտիկանամ, այդ Mazda-ն է, հայերիս կողմից շատ սիրված, Mazda IZ60-ի ցուցադրությամբ։ Իհարկե, ստեղ կա նաև Mazda IZ6, այն երկրորդ շարքում կան բենզինային Mazda-ները։ Տեսեք, ցուցադրված են իրանց օպցիոնալ 21 անվայծերով, բայց սովորական հայլիներով է։ Ես գիտեմ, որ գործարանը խնդիր ունի կամերաների հետ, մի քիչ ծանրաբեռնված են։ Ներսի այս սրահի գույնը մենակ ֆուլերն են ունենում, թե հիբրիդը, թե էլեկտրականը։ Մեր Mazda-ներն էլ շուտով հասնելու են Հայաստան, հերթով արդեն փոխանցենք մեր հաճախորդներին։ Դե ինչ, համեցեք Voltcar, ձեր էլեկտրոմոբիլները գնեք Voltcar-ի միջոցով։